Վարչապետ Նիկոլ Փաշինյան գիրագի օր բադարակի մասնակցեցավ Երևանի Սուրբ Սարգիս եկեղեցվո մեջ, ներկա եղած են նաև քաղաքապետը, կառավարության անդամներ եւ ուսակիցներ։ Բադարակին միջադեպ արձանագրված է, ներկա քաղաքացիներեն մի քանին իրենց դժգոհությունը հայտնած են, որ բադարակի ժամանակ չէ հիշված Կաթողիկոսին անունը, որը հետո անվտանգության աշխատակիցներ անոնց դուրս բերած են եկեղեցի է։ Ավելի ուշ ներքին գործոս նախարարությունը բարձրացանեց, որ միջադեպը կանխելու եւ անվտանգություն ապահովելու նկատմամբ երկու անց հերացված է Սուրբ Սարգիս եկեղեցվո փագեն։ Կերադեշտութեն դերեկացուցած են, որ ցերփակալվածներ չկան։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սուրեն Բաբիկյանի գլխավորած պատվիրակությունը աշխատանքային այցելությամբ ժամանեց Եգիպտոսի Արաբական Հանրապետություն կհայտնեն նախարարութենեն։ Արդեն 2 տարի Երևանի քաղաքապետարանը գիրականացնի օդի որակի չափումներ, այս մասին Երևանի քաղաքապետարանի գործակարգավարական խորհրդակցության ժամանակ հայտարարեց քաղաքապետ Տիգրան Ավինյան, նշելով, որ 175 սարքի առնվող տվյալները կխոսին այն մասին, թե օդի որակը Երևանի մեջ նոյեմբերի կեսերեն վատարացած է եւ պիտի սկսի բարելավվել մարտի կեսերուն։ Ցավալին այն է, որ երևույթը բարդ կորձոններով պայմանավորված է առաջին հերթին մեր աշխարհագրական ցիրկով եւ այս ժամանակահատվածին նաեւ որոշակի եղանակային պայմաններով այդ օդը գուքա մեր դարաձաշրջան եւ շատ էական ժամանակ կմնա։ Քաղաքապետը նշած է, որ կառուցապատողներուն նաեւ պետք է դեղեկացնել փոշի ջնշիչ սարքեր դեղացրելու մասին ղեկավարման վերաբերյալ որոշումը քաղաքապետարանը պիտի ընդունի դեկտեմբերին։ Պաշտպանիչ ցանցերեն զատ նաեւ ադոնք պիտի դառնան բարդաթիր։ Իսկ Երևանի մեջ թեկահարթակներու կառուցման աշխատանքները ավարտած են, կառուցված է 551 թեկահարթակ։ Այդ մասին նաեւ զեկուցվեցավ Երևանի քաղաքապետարանի դեկտեմբեր 1-ի գործակարգավարական խորհրդակցության ադեն։ 2018 թվականին ձևավորված ինժեներական քաղաքի մեջ արդեն կգործե 30 գազագերբություն 400 մասնակետ։ Քաղաքը վերջնական դեսկ պիտի ստանա 2026-ի ավարտին, աջող բանջարկի եւ օրե-օր ավելցող ընկերություններու համար նախաբես ծրագրված տարածքը քիչ եղած է։ Պետությունը մասնավոր հետ գործակցությամբ որոշած է մեծնել գարելիությունները նախաձեռնելով ինժեներական քաղաքի երկուքը։ Այն արիթ պիտի դա ընկերություններուն եւ ուսանողներուն օգտագործելու հարթակը եւ ստեղծելու իրենց արտադրանքը։ Խաղապար կա նաեւ կային ստեղծել արտադրական կամ արդյունաբերական քաղաք։ Մասնակիցները կվստահեցնեն, որ ստեղծվող հնարավորություններու արդյունքներով Հայաստան կրնադառնալ աշխարհի մեջ որպես արհեստագիտական երկիր։ Իրանի մեջ Հայաստանի տեսփան Գրիգոր Հակոբյան Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի արտաքին գաբերու վարչության պետ Դավիթ Գևորգյանի ուղեկցությամբ մասնակցած է Թեհրանի մետրոյի Սուրբ Մարիամ Գայրանի հանդիսավոր բացման արարողությամբ։ Միջոցառման ներկա գտնված է նաև Թեհրանի քաղաքապետ Ալիրեզա Զաքանին, կհայտնեն տեսփանադունեն։ Թեհրանի մետրոյի Սուրբ Մարիամ Գայրանը կգտնվի Սուրբ Սարգիս առաջնորդանիստ մայր եկեղեցվո հարևանությամբ։ Ամերիկացի զինվորականները գիրագի օր հայտարարած են, որ վերջերս Սուրիո հարավը ոչնչացուցած են իսլամական պետության զենքերով 15 տաքստոցներ։ Ամերիկայի կենտրոնական հրամանատարությունը հայտարարած է, որ իր եւ սուրիական զորքերը հայտնաբերած եւ ոչնչացուցած են բահեսներ Ռիֆ Դիմեշկ նահանգի մեջ նոյեմբեր 24-ին 27-ը բազմաթիվ օդային հարվածներու եւ ցամաքային բայթուններու ընթացքին։ Ամերիկայի նախագահ Դոնալդ Թրամփ 10 նոյեմբերին Սուրիո նախագահ Ահմեդ Շարայի հետ բանակցություններն հետո խոստացած է ամեն ինչ անել Սուրիո մեջ հաջողության հասնելու համար։ Հռոմի Փապը Լիբանան իր այցելության ընթացքին թիմած է երկրի քաղաքական առաջնորդներուն գոչ ընելով խաղաղությունը դարձնել գլխավոր առաջնահերթություն։ Ելույթ ունենալով նախագահի վարչապետի եւ այլ քաղաքական առաջնորդներու ներկայությամբ Լևոն 14-րդ ասաց է, որ Լիբանանը պետք է շարունակի իր խաղաղ ջանքերը, չնայած տարածաշրջանի մեջ չափազանց բարդ եւ գնջրոտ անորոշ իրավիճակին։ Աննախազգուշացուցած է, որ մարդկության աբական վտանգված է աշխարհի մեջ արյունալի հագամարտություններու անսովոր քանակի պատճառով։ Հռոմի Փապը Լիբանան ժամանեց Թուրքիա Հռոմի Լևոն 14-րդ Փապը Թուրքիա գդարած առաջին արտասահմանյան այցելության վերջին օրը այցելած է Բոլսո հայոց պատրիարքարան, ուր անոր թիմավորած է պատրիարք Սահակ Մաշալյան, ապա Բոլսո հայկական եկեղեցվո մեջ Սուրբ Աստվածածին աթորանիստ մայր դաջարեններս մասնակցած է պատարակի։ Քահանայապետին այցելությունը Նիկիո առաջին դիեզերական ժողովի 1700 ամյակին արիթով է։
Ամերիկայի նախագահ Դոնալդ Թրամփի հատուկ ներկայացուցիչ Ստիվեն Ուիթքոֆ դեկտեմբեր 1-ին Մոսկվա կմեկնի ուկրաինական ճգնաժամի կարգավորման շուրջ բանակցությունները շարունակելու համար։ Դեպի Ռուսաստան անոր այցը կսպասվի Ֆլորիդայի մեջ ուկրաինական պատվիրակության հետ հանդիպումեն հետո, որուն միացած են նաև Ամերիկայի պետական քարտուղար Մարկո Ռուբիոն եւ Դոնալդ Թրամփի փեսա Ջարեդ Քուշներ։ Ուկրաինայ ներկայացուցիչներու հետ բանակցություններեն հետո Ռուբիոն նշած է, որ արդեն իսկ առաջընթաց կարգավորված է, այստեղ շատ աշխատանք կա անելու։ Ըստ անոր ամերիկացի պաշտոնյաները դարբեր մագարտակներու շփումներ ունեցած են ռուսական կողմին հետ եւ բավական լավ հասկացած են անոնց դիրքորոշումը։ 30 նոյեմբերի երեկոյան Մայամիի մեջ կայացավ Ուկրաինայ եւ Ամերիկայի պատվիրակություններուն միջև խաղաղության ծրագիրի շուրջ բանակցություններ։ Ուկրաինայ ազգային անվտանգության եւ պաշտպանության խորհրդի քարտուղար Ռուստեմ Ումերով հանդիպումը որակեց արդյունավետ եւ հաջող, անհայտարարեց, որ նշանակալի առաջընթաց կարգավորված է խաղաղության, հրաչխաղացման եւ Ամերիկայի վարչակազմի ներկայացուցիչներուն հետ դիրքորոշումներու համաձայնեցման գործին մեջ։ Նաև առանց ժամկետներ նշելու ավելցուցած էր, որ խորհրդակցությունները եւ համատեղ շրջանագային լուծման շուրջ քննարկումը կշարունակվի։ Թուրքիո արտաքին գործոս նախարար Հակկան Ֆիդան գարձե, որ խաղաղության համաձայնագիրը Ուկրաինայ մեջ կժնա ապահովել խաղաղությունը դարաշրջանի մեջ հաջորդ 50-70 տարիներու ընթացքին կամ նույնիսկ ավելի երկար։ Նման համաձայնագիրը պետք է բարունակի հստակ պարտավորություններ, որ ոչ մեկ կողմ որևէ պատճառով չի հարձակի մյուսի վրա։ Եթե մենք կարողանանք համաձայնության գալ այս հարցով, այդ կժնա հանգեցնել դարաշրջանի մեջ եւս 50, 60 կամ 70 տարվան խաղաղության, հնարավոր է նույնիսկ ավելի երկար, ըսած է Ֆիդան Գերմանական թերթին տված հարցազրույցին մեջ։ Անընդգծած է, որ նման համաձայնագիրը կհամարի պատմական հնարավորություն հետագա սրացումը կանխելու համար։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն իր նկատմամբ շարունակվող դատական գործընթացներու լույսին տակ նախագահական ներում ստանալու պաշտոնական խնդրանք ներկայացուցած է նախագահ Իսհակ Հերցոգին։ Այս մասին հաղորդեց Իսրայելի հեռուստատեսության 12-րդ ալիքը։ Վարչապետ Նեթանյահուն նախագահական ներում ստանալու պաշտոնական խնդրանք ներկայացուցած է նախագահին, հաղորդեց հեռուստաալիքի լրատվական ծառայությունը։ Ավելի գանուխ Իսրայելի նախագահ Իսհակ Հերցոգի գրասենյակը հայտարարած էր Ամերիկայի նախագահ Դոնալդ Թրամփեն նամակ ստանալու մասին, որ ամերիկացի առաջնորդը գոչ կներթադրեցնել Նետանյահուի թեմ քրեական հետապնդումը եւ ներում շնորհել վարչապետին։ Հերցոգ պատասխանած էր նշելով, որ անհրաժեշտ պիտի լա նախագահական ներում հայցող անձի պաշտոնական խնդրանք։ 2024 թվականի դեկտեմբերին Թել Ավիվի շրջանային դատարանեն ներս սկսած են Իսրայելի վարչապետի թեմ գործերու վերաբերյալ երկարատև լսումներ։ Նետանյահուի նկատմամբ իրականացվի քանի մքրեական հետաքննություն։ Նետանյահուն նախապես հայտարարած էր, որ այս մեղադրանքներուն նպատակը զինք վարչապետի պաշտոնեն հեռացնելն է։ Հոնկոնգի իշխանությունները հայտարարած են, որ բնակելի համալիրի մեջ հրթեհի հետևանքով զոհերու թիվը հասած է 146-ի, ավելի քան 40 անց թեր անհետ կորսված կհամարվի։ Հրգարարները կշարունակեն մարմիններ գտնել վնասված բարձրահարկ շենքերու, աստիճաններեն եւ տանիքներեն։ Շաբաթ օր Հոնկոնգի մեջ հայտարարվեցավ 3 օրվա սուկ, կիրակի օր հազարավոր մարդիկ հավաքվեցան հրթեհի վայր զոհերու հիշադակը հարգելու համար։ Հրթեհի պատճառը դեռ հայտնի չէ, ոստիկանությունը կհայտնի, որ հետաքննությունը կրնա տևել մինչև 4 շաբաթ։ Ցեզի հետ Անի Զեյթունցյան։